Լրատվական ռադիոն ներկայացնում է 91-ի վերջերն էր եւ ես աշխատում եմ ֆիզիկայի ինստիտուտում եւ անցակետով անցնելուց հայտարարություն կարդացի, որ պայքարը գնալով սրվում է եւ հատուկ կրթական որոշակի ցենզ ունեցող մարդկանց բարի կամքն է պետք սովորելու համար հակատանկային զենքերի վարելին, որովհետեւ արդեն ոնց որ թե կռվի դաշտ են մտնում տանկեր եւ տանկերի առաջխաղացումը կամ այդպես մանյովրը տեղաշարժերը կանխելու համար պետք են հակատանկային զենքը տիրապետող մարդիկ եւ ցանկացողները դիմեն այսինչ ասեւ։ Ես գնացի տնօրենի ֆիզիկայի ինստիտուտի տնօրենի ընդունարան, մի քիներ նստած եւ մի մարդ պատուհանի մոտ դեպի պատուհանից դեպի դուրս էր նայում, դեպի ֆիզիկայի ինստիտուտին հարող հայգի։ Ես այդ կնոջը ասացի, որ եթե հայտարարությունով եմ եկել, ուզում եմ գրանցվեմ։ Այդ քինը ուզում էր գրանցել անուն ազգանուն, այդ տղամարդը շուր եկավ եւ սկսեց հարցեր տալիս, որ լաբորատորիայում եմ ֆիզիկայի ինստիտուտի աշխատում, իսկ ինչ կարծիք ունեմ շուր։ Ես շատ զայրացա եւ ասացի, որ գներեք, ես ձեր հայտարարությամբ չեմ եկել եւ ես եկել եմ կոնկրետ ինչ-որ հարցի համար եւ խնդրում եմ մի խանգարեք, ես գրանցեմ գնամ։ Եվ ես տապում էի, այդ քինը սկսեց ծիծաղել, ասեց հայտարարության հեղինակ ինքնը։ Եվ պարզվեց դա Ալեքսանդր Թամյան կրտսերն է, որը Լեոնիդ Ազգալդյանի ղեկավարած ազատագրական ջոկատի մի մասն էր կազմում, եւ ինքը ձևավորում էր այդ հակատանկային գաղտնի այդ դասակը, որ նաեւ հետագայում նաեւ գաղտնի զենք սկսեց փորձարկել, եւ մենք այդպես մեր ծանոթությունը այդպես տեղի ունեցավ, եւ հետագայում մի քանի մարդ, եթե իմ կենսագրության վրա հզոր ազդեցություն է գործել, ապա իմ ձևավորման որպես անձ, որպես մարդ անհատ, վստաբար այդ մի քանի մարդկանցից մեկը, ամենամեծ կերպարներից մեկը դա Ալեքսանդր Թամայան կրտսերն է։ Չասեմ, որ այն, որ պատերազմից ես ողջ եւ առողջ հետ եմ վերադարձել, դա նաեւ Թամայան կրտսերի մեծագույն արգասիքն է, որտեղ նա յուրաքանչյուր իր զինվորի վրա այդպես ասենք դողում էր եւ նույնիսկ վիրավոր եւ բարձր ջերմությունով թարախակալված մեջքով մեզ չի լքել մարտի դաշտում, միայն նրա համար, որ իր զորքի գլուխ կանի եւ թույլ չտա հանկարծ պատահական զոհաբերություն կամ որևէ մի թյուրի մատություն կրոյ դաշտ։ Նախապատմությունը այսպիսին էր, երբ ես եւ Կոցենյան Արամը մեր ջոկատը, մեր փոքրիկ X գաղտնի դասակը իրականում հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։